Առաջիկա նախագահի ընտրություններին նույնիսկ 8 միլիոն դրամ չարժե ծախսել թեկուս գրավի տեսքով։ Այս պատճառաբանությամբ նախագահի երկու թեկնածուներ՝ Ժամանակի էության սոցիալիստական շարժման ղեկավար անկուսակցական Ռոբերտ Ահարոնյանը եւ մարտարվեսների համաշխարհային գլխավոր վարպետ Տարոն Աբրահամյանը հրաժարվեցին ընտրապայքարից։ Այդ գումար ավելի լավ չդնենք, չգնանք, ավելի այս կոնֆլիկտները չսրանք, որտեղ մենք դնելու ենք այնպես հարցեր, որ ավելի լավ երկրում դատախազը հրաժարական տա։ Դատարանների նախագահ հրաժարական տա։ Մենք ցտում ենք, որ այդ ոլորտը առաջիկա 4 տարում վերափոխել կտրուկ անհնար է։ Սերժ Սարգսյանը գաղափարապես պարտություն կրեց։ Քանի որ Հայաստանի սոցիալիստները եւ ժամանակի երիտասարդ սոցիալիստական շարժումը ունի այդքան հնարավորություններ պայքարել գումարով հանրապետական կուսակցությանը։ Արդեն նախկին թեկնածու Ռոբերտ Ահարոնյանը գտնում է, որ այսօր երկրում իրավիճակ կարող է փոխել միայն սոցիալիստական շարժումը, իսկ թե ով կարող է այն առաջնորդել, թեկնածուն դեռ չի հասկանում։ Միայն այս հարցի պատասխանը գտնելուց հետո նա կհայտարարի, թե ում է պաշտպանելու ընտրություններում։ Պաշտպանելու ենք այն քաղաքական գործիչին, որը ավելի խորացված տանում է մեզ դեպի Ռուսաստան, որը ինչ որ չափով մերժում է եւ Ամերիկան եւ Եվրոպա։ Թե Ռոբերտ Ահարոնյանը եւ թե Տարոն Աբրահամյանը այս պայից սկսած արդեն պատրաստվում են Հայաստանի Հանրապետության նախագահի հաջորդ ընտրություններին։ Պայքարելու են, գումարներ ավելի փորձելու են, շատացնենք, իմիջալոց ասեմ, որ կան մարդիկ, որոնք որ ալեգարխոտ են, ոչ շատ ալեգարխ, հա, արդեն պատրաստ են եւ ֆինանսավորել եւ մեր հետագա ծրագրերը Այժմ նախագահի 8 թեկնածու կա, 15 թեկնածուներից 7-ը ընտրագրավի մուծման արտոնագիր չեն ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով, ուստի չեն կարող գրանցվել որպես նախագահի թեկնածու։ Նախագահի թեկնածուներին գրանցելու համար մինչև հունվարի 14-ը կենտրոնական ընտրական հանձնաժողովը նիստ կգումարի։ Յուրաքանչյուր քաղաքացու վերաբերյալ պետք է կայացնի համապատասխան որոշում, եթե առկա չէ հանձնաժողովի անդամների կողմից ուրեմն առարկություն, ապա գրանցումը կատարվում է առանց որևէ քվեարկության։ Նախագահի կին թեկնածու այս ընտրություններում ևս չկա։ Մամուլի ազգային ակումբի նախագահ Նարինե Մկրտչյանը չի ներկայացրել ընտրագրավի մասին արտոնագիրը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը գտնում է, որ չկա որևէ հիմք կանանց առաջադրումը խոչընդոտելու համար։ Մի բան անգամ մտածենք, որ կանանց համար կարող են սահմանվել արտոնություններ, ես կարծում եմ դա ուղղակի կարող է լինել վիրավորը։ Սուսաննա Պողոսյան, Սևակ Մեսրոպյան, Կարեն Չիլինգարյան, IPF-ը։